Հունիսի 15-ի ցերեկը Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյանն ուղեկցող ոստիկանական մեքենան ազգուշությամբ վարել է հանդիպակաց գոտիով երթևեկող մեքենայի վրա, որի ուղևորներից մեկը Կարին Տոնոյանն էր։ Նախ ասեմ, որ ես չեմ կարծում, որ այնտեղ այդ մեքենաների մեջ նստած ոստիկանները գիտեին, որ հանդիպակաց եկող մեքենայի մեջ ես եմ, հաստատ նրանք չգիտեին։ Անթույլատրելի պահվածք, երբ որ ուղակի քշում են հանդիպակաց եկող մեքենայի վրա, մտնում են հանդիպակաց ճանապարհ ոստիկանական մեքենաները և շատ վիրավորական տոնով բարձրաձայն գոռում, թե կանգնեցրեք ձեր մեքենաները, կանգնեցրեք։ Ինչու՞, շահներ անցնում, թե սուլթանը։ Մենք գալիս էինք հանդիպակաց ճանապարհով, իրենք իրենց ճանապարհով, թող գնային իրենց ճանապարհով։ Ինչու պետք է կանգնենք, նախ ինչու է պետական ռեսուրսը օգտագործվում, այդքան մեծ ռեսուրս։ Մենք միայն 5 ավտոբուս ոստիկաներով լսված տեսանք։ Էլ չասեմ, թե քանի սպրինտեր գնաց, որոնց մեջ չէր երևում, թե ովքեր էին։ Մեզ նաև տեղեկություն տվեցին, որ մոտ 1500 ոստիկաների քաղաքացիական համազգեստով տարել են իրենց հետ։ Միայն իմ հաշված մեքենաների թիվը անցնում էր 200-ից։ Մեքենաների վրա իրենց դրոշները կային, պարզ երևում էր, որ իրենց են ուղեկցում, և սա ուղակի սոսկալի է, երբ որ արձակուրդի մեջ գտնվող հասարակ թեկնածուն ինքը արդեն այս պահին հավասար, մեզ պես հավասար թեկնածու է, հավասար թեկնածուն օգտագործում է պետական ռեսուրսը, և մեր ուժերով, մեր վճարած հարկերով վճարվող ոստիկանը այդպես է վերաբերվում քաղաքացու, հասարակ քաղաքացու հետ, ի պաշտպանություն ում։ 5165 շարժման առաջնորդի համոզմամբ նախընտրական քարոզարշավն ընդանում է անհավասար պայմաններում։ Տոնոյանի խոսքով մարդկանց պարտադրում են երկու տարբերակ, անտեսելով նոր ուժերին, որոնք երաշխիք են ստեղծում բացառելու հետընտրական բախումները։ Հեղեղված է ուղակի մարզերը, քաղաքները, հեղեղված են պաստառներով, որոնք օրենքի խախտումով ամենուր են, և պատերի վրա, և պատշգամբների վրա կախված, և շատ քիչ քաղաքական ուժեր կան, որոնք պահպանել են օրենքի տառը և իրենց պաստառները փակցրել են միայն որոշված վայրերում, և ես չգիտեմ պատիժ կլինի այդ ամենի համար թե չէ, բայց արդեն շատ պարզ հասկանալի է, որ մարդիկ գերադասում են ավելի շատ իրենք տուգանքներ այդ կվճարեն, բայց անում են ինչ ուզում են, որտեղ ուզում են, արդեն ուղակի շրջվելու տեղ չկա, որտեղ ամեն տեղ քո դեմքը դուրս կգա, ուզում եմ շեշտել, Նիկոլ Փաշինյանի պատառոտված, քրքրված հայոց դրոշով, երբ շատեր ուշադրություն չեն դարձրել, որ այդ պաստառի վրա հայոց դրոշը, Հայաստանի դրոշը ուղակի քրքրված է։ Հիմա կասեն դա դիզայներական ոճը, ես կասեմ իրենց մոտ մի քիչ շատ չեն այդպիսի պատահականությունները։ Տոնոյանն ամփոփելով քարոզարշավի անցած օրերը նշում է, առաջիկա ընտրությունները մեծ հաշվով ոչինչ չեն փոխի։ Մենք համարյա արդեն բոլոր մարզերում եղել ենք, տավուշն է մնացել, չնայած այս տավուշում մենք մեկ անգամ եղել ենք, բայց վաղը նորից կլինենք տավուշում, և Շիրակն է, որ թողել ենք 18-ին, իսկ մինչ այդ կատարած մեր այցերից տպավորությունն այն է, որ ամեն դեպքում, ինչպես ես տարբեր եթերներում ասել եմ, ժողովրդին արհեստական մսրել են երկընտրանքի մեջ միայն, այսինքն հարկադրանք կա, որ արհեստական հարկադրանք կա, որ միայն երկու բևեր կա, և հիմնական ընտրությունը պետք է կատարի այս կամ այն թեկնածուների միջև, և հենց դա ծնում է ատելություն։ Կարին Տոնոյանը քաղաքացիներին հորդորում է հունիսի 20-ին անպայման գնալ ընտրատեղամաս և քվեարկությունը կատարել խղճի մտոք։ Մարիամ Ավանեսյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։